Շնորհակալություն։ Նախորդ ճապազրույցի ժամանակ ձեր սպառնալիքներից հետո, որ եթե մեզ չընտրեք, պատերազմ կեղի 50 բալ երկաշարժ կեղի սա կկործանվեն, վարի կգնան, մեզ հաշմանդամ կսարքեն, մենք էլ անգործ կմնանք։ Ես այս մի շաբաթվա ընթացքում լավ երկար մտածեցի, գցեցի, բռնեցի եւ որոշեցի ամեն դեպքում ռիսկի դիմել եւ ձեզ ձայն չտալ հաջորդ ընտրություններին, բայց դա չի նշանակում, որ ես նախկիններին եմ ձայն տալու, որովհետեւ ես նախկիններից եմ զզվում, որովհետեւ եթե իրենք օրինակ նորմալ իշխանություն լինեին, բացի մի փոքրից իհարկե, եթե նորմալ իշխանություն լինեին, դուք այսօր այստեղ կանգնած չեք լինի, Արցախը կլներ, հանձնված չէր լինի, հազարավոր զոհեր չենք ունենա, մեզ էլ չեք սպառնա հաջորդ ընտրություններով եւ մնացածով։ Հիմա հարցս Դուք այնուամենայնիվ բացի պատերազմի սպառնալիքից, նաև քաղաքական դաշտում ձեր թիմակիցները սպառնալիքներն, այսպես ասած, սպառնում են կամ հանրությանը վախեցնում են ինչ-որ ուժերով, օրինակ Ռոբերտ Քոչարյանով, օրինակ ռուսներով, ինչ-որ Գյումրի երկու լինելով, ինձ կբացատրեք, օրինակ Ռոբերտ Քոչարյանի ինչն է վախենալու կամ նախկինների, ռուսների ինչն է վախենալու, ինչ-որ սպառնալիք են ներկայացրել մեզ, կամ Գյումրի երկուսի քաղաքական, բարոյական կամ իրավական խնդիրը որն է, որովհետև մոտավորապես նույն սցենարով ձեր քաղաքապետ Տիգրան Աբինյանը քաղաքապետ դարձավ ունենալով կարծեմ ընդամենը 9% ձայն։ Եթե չմիանային Դոգի կուսակցությունը, Արամ Զավենիչի կուսակցությունը, ինքը չէր դառնա քաղաքապետ։ Հիմա առավելևս որ նույն Սամվել Կարապետյանի ուժը մյուսները հայտարարել են, որ մենք Ռոբերտ Քոչարյանին ձայն չենք տալու այդ վախենալու կերպարին, որովհետև մեկին չենք միանալու եւ մեր ձայները չենք տալու։ Հիմա ինչ է Ռոբերտ Քոչարյանով վախեցնում, հանրությանն եք վախեցնում, դուք եք վախենում իրանից կամ ռուսներով։ Ես օրինակ չեմ վախենում ոչ Քոչարյանից, ոչ Սարգսյանից, ոչ Արման Թաթվյանից, մաքսիմում են ձեր նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանից կարելի է վախենալ, որովհետև ինքը որ գա իշխանություն իրոք վախենալու կլինի։ Մենք ոչ մեկին չենք վախեցնում, մենք մտքեր ենք փոխանակում մեր հանրության հետ։ Ինչ վերաբերում է դուք, ձեր քվեարկությունը գաղտնի է, եւ դուք քվեարկության օրը գիտեմ, թե ում օգտին կքվեարկեք, դուք կքվեարկեք քաղաքացիական պայմանագրի օգտին։ Դուք հիմա այլ բան չեք ասում, որովհետեւ վաղվանից կկտրվի ձեր ֆինանսավորումը։ Իսկ երբ որ չքվեարկեք քաղաքացիական պայմանագրի օգտին, էլի կտրվելու է ձեր ֆինանսավորում, չեմ սպառնում, որովհետև ձեր գործունեությունը դառնալու է անիմաստ, որովհետև ձեր նման լրագրող պետք չի լինելու Հայաստանի Հանրապետությունում, դուք գործազուրկ եք լինելու, դուք չեք կարող, չեմ սպառնում ես, այսինքն դուք դա ինձնից լավ գիտեք, դուք լրագրող եք, գիտեք ինչի եք դուք հիմա աշխատանք ունեք։ Չէ, 15 տարի, այդ կներեք Ռուբիկ Հակոբյանը, չէր կներեք, ինչ էր տեղի ունեցել ձեզ այդ, չի եղել ձեզ այդ տես բան, երբ է եղել դա։ Բավոր ասում եք, այդ ինչ է եղել։ Կներեք ձեր ծնոտին հագցրել էին, այդ էր եղել։ Հա, օքեյ, ուրեմն իրա գլուխը պատին է տվել, բայց որ խոսում եք, այդ որ հերթով գնում եք գրում, իսկ ինչ է եղել, դուք ելնում եք այն իրողությունից, որ ոչ մեկ ոչի բան չի հիշում, հա, ոչ մեկ ոչի բան չի հիշում, այսա հերթով կասեք կգնաք կգրեք, ինչ է եղել, ամեն բրիֆինգին կասեմ, ում լրատվամիջոցի հետ ինչ է եղել։ Երկրորդը, դուք հիմա լրագրող եք աշխատում, աշխատանք ունեք, որովհետև ես վարչապետ եմ։ Որովհետև այն մարդիկ, ովքեր ձեզ ֆինանսավորում են, իրանց պետք է դուք, որ գաք ես միկրոֆոնի տակ կանգնեք, ասենք դոշ ծեծելով ասեք, ման, ինչքան վիրավորական, ինչքան կներեք բարոյականության հետ սահմանակցող արտահայտություն, որ դուք կանգնեք, իրանք էլ ասեն, տեսեք ինչ թույլ է, ծնոտին չտվեց։ Բայց ասում եմ, իմ ուժեղությունը ծնոտին տալու մեջ չի, իմ ուժեղությունը լեգիտիմության մեջ է։ Երբ որ ես վարչապետ չլինեմ, դուք 4 ժամ հետո աշխատանք չեք ունենալու։ Ոնց որ 2000 չգիտեմ որ թվին եկել էին առավոտի խմբագրությունում ԱԱՑ-ից եկել էին համակարգիչները հավաքել տարել, որովհետև այդ իրանք էին տվել, պարզվեց համակարգիչները։ Գալու են ձեր հեռախոսը ժամացույցն են ձեռներիցը հանելու, որ պահին ես վարչապետ գոնե գնահատեք։ Դուք չեք հասկանում, որ դրա համար եք աշխատում, որովհետև ձեր մակարդակի լրագրողը 1000 ներողություն։ Նախ նորմալ լրատվական դաշտում աշխատանք չի ունենա։ Եվ երկրորդը, ես վարչապետ չլինեմ, դուք ընդհանրապես
4 ժամ հետո աշխատանք չեք ունենալու։ Դուք ֆայլաբազարում գնալու եք կանգնեք, որ օրվա հաց վաստակեք։ Ունեիք ծնոտին ստանում էիք։ Հիմա նախ դուք նախկինում ոչ մի անգամ Հայաստանի ղեկավարի ուղիղ եթերի ժամանակ չեք կանգնել եւ տենց բաներ չեք խոսացել։ Ձեզնից ոչ մեկը ձեզնից եւ չեր էլ կարող խոսալ։ Շատ լավ։ Դուք դեռ երկար լրագրող կաշխատեք, բայց ձեզ խնդրում եմ ձեր մասնագիտական որակների վրա աշխատեք։ Պետքա մի քիչ բան անել, վերապատրաստումների գնալ, պետքա մի քիչ գումար ծախսել սեփական կրթական մակարդակը բարձրացնելու, իրազեկվածության մակարդակը բարձրացնելու, պրոֆեսիոնալ մակարդակը Ես գնում եմ կառավարական ակադեմիա, չմտածեք ես ձեզ համարում եմ, որ դուք ենթադրենք վատ են վերաբերվում տենց է։ Չէ, ներողություն եմ խնդրում, պարոն Մակարյան, եթե վիրավորեցի, բայց ես դա նկատի չունեմ։ Ես օրինակ գնում եմ կառավարման ակադեմիա սովորում եմ, հետո ուրիշ տեղել եմ գնալու սովորելու։ Ես անընդհատ սովորում եմ, որովհետև ես տեսնում եմ, որ ես բոլորը սովորելու կարիք ունեն, որովհետև ես տեսնում եմ, որ ես սխալվում եմ։ Ելնում բառից բուն եւ փոխաբերական իմաստով պետք է աշխատենք մեր վրա։ Ու քանի որ դուք դեռ երկար լրագրող եք աշխատելու, մենք էլ դեռ երկար ստեղ հարց ու պատասխան ենք ունենալու։ Ես առաջարկում եմ, որ երկուսս էլ մեզ վրա աշխատենք։ Ես ին վրա աշխատեմ, որ հանկարծ ձեզ չվիրավորեմ կամ առնվազն տպավորություն չստեղծեմ, որ ձեզ վիրավորում եմ, դուք էլ ձեր վրա աշխատեք, որ կամ չվիրավորեք, կամ էլ առնվազն տպավորություն չստեղծեք, թե ծնոտին չենք տա այդ հաստատ։